Centuries ago, in the lap of mountains, a land was shaping. A nation was rising. The sky was the father, god of the land. The mother was the homeland of this newborn land. The sky was protecting the land from the wind, protecting the nation against the storm. And it was growing and rising. The roots were healthy and mature. The leaves were stretching towards the sky, towards the god. And the great tree of the land started to blossom. It was strong and sweet, and its scent unique. The tongue and the writings were sweet and powerful as the fruit that rose from the tree. The winds turned black when they saw the tree. They kept rising and rising, and were filled with hatred when they saw the fruit that kept growing and growing. And the winds attacked, slaughtered, and destroyed into pieces divine fruit in the branches, along with its leaves. The tree was left with just its trunk and roots, which grew upon warm soil, and the seeds of the sweet fruit were spread all over the world. Where is the phoenix of my dear nation, the bleeding fruit of my tree? It's you and I, and all the Armenians all over the world. We're the seeds of the sweet fruit. We're the tongue, we're the letters, we're the pride, and we are the blessings. We hear the sound of our aching blood and the sound of our motherland, the land that mourned in pain over its lost blood, and now pointing her arms towards God. She wants us to be united and wants us to admire, to keep close to our hearts, the immortal fruit almighty, so that the tree of the nation rejuvenates again, protects the Armenian fruit again. Oh, Armenian seeds all over the world, let's speak our language, let's write in our language, and let's raise our alphabet, so it illuminates our path never ending, towards moral strength and brighter future, for the sake of our fruit that defines our culture. Բարև ձեզ հարգելի հեռուստադիտող, իմ անունս է Դավիթ Գևորգյան, Հայդատի Գլենդելի անձնախումբի խորհրդի անդամ։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Paros հեռուստաժամին եւ Բալաբեկ Բարսամյանին, որպեսզի տրամադրել են այս ժամը Հայդատի գործունեությամբ, որպեսզի մենք կարող ենք մեր աշխատանքը շարունակել, տեղեկություններ տալ մեր հայ համայնքին եւ մասնակցել Գլենդելի քաղաքի ընտրությունների բոլոր գործունեություններով։ Բարի երեկո ձեզ։ Այսօր մենք խոսելու ենք Գլենդելի ընդհանուր քաղաքի ընտրությունների մասին, տեղեկացնելու եւ ծանոթացնելու ձեզ Գլենդելի տարբեր տեխնացուների հետ, որպեսզի մենք կարողանանք ծանոթացնել ձեզ եւ տալ Հայդատի առաջարկությունը ընտրյալ եւ լավագույն տեխնացուների իր տարբեր ընտրությունների համար։ Ինչպես բոլորդ գիտեք, մենք Հայդատի անձնախումբը եւ ամբողջ Հայդատի վոլոնտիրները եւ աշխատակազմը ամբողջ տարին աշխատում է, որպեսզի մեծ աշխատանք է տանում, որպեսզի մենք կարողանանք ակտիվորեն մասնակցել Գլենդելի ընտրություններին եւ կարողանանք տեղեկացնել մեր համայնքին, որպեսզի մեր համայնքը քվեարկի ի օգուտ ամենալավագույն տեխնացուներին, որոնք որ առաջ կտանեն հայ համայնքի պահանջները, ցանկությունները եւ ընդհանուր քաղաքական կարծիքը։ Այսօր մենք ունենք երկու հյուր, որից մեկը պարոն Վահիկ Սատուրյանն է, տեխնացու Գլենդել դպրոցների դիստրիկտի խորհրդի անդամ, եւ պարոն Թոնի Tartaglian, որ ներկա խորհրդի անդամ է եւ տեխնացու է Glendale Community College-ի խորհրդի անդամ։
Ես կուզեմ բացել ծրագիրը, հիշեցնել եւ խոսել մի քիչ հայդատի աշխատանքի եւ հայդատի նպատակը ինչ է ընտրությունների ժամանակ։ Հարգելի հեռուստադիտող, հայդատը իր աշխատանքը տանում է ամենաառաջինը, որպեսզի մենք կարողանանք շատացնել, ուժեղացնել մեր ամբողջ հայ համայնքի մասնակցությունը ընտրությունների մեջ։ Եվ ինչպես գիտեք, միայն Գլենդել քաղաքում հայ համայնքը ունի 20,000-ից ավել արձանագրված քվեարկող, որ ինք իրենց ներկայացնում է մի մեծ քաղաքական ուժ։ Եվ եթե մենք կարող ենք մեր աշխատանքով, ուսումնասիրելով, կարողանանք բացահայտել ամենալավագույն թեկնածուներին, որը որ կծառայեն ամենաճիշտ ձևով մեր համայնքի օգտին, մենք կարող ենք ընտրել եւ մասնակցել ընդհանուր գործունեությամբ, որպեսզի բարելավենք մեր ամբողջ հայ համայնքը եւ մեր ամբողջ Գլենդելի համայնքը։ Այսօրվա մեր հյուրերից առաջի հյուրը ես կուզենամ ծանոթացնել պարոն Վահիկ Սատուրյանն է, որը որ Գլենդելի դպրոցների խորհրդի անդամ է։ Ընդհանուր գործունեության ժամանակ հայդատը միասին տարբեր կազմակերպություններից հայկական եւ ոչ հայկական կազմակերպությունների հետ ակտիվորեն մասնակցում է եւ աշխատանք է տանում, որպեսզի կարողանանք լավագույն թեկնածուներին ինտերվյու անցկացնել, հասկանալ իրենց կեցվածքը ինչ է տարբեր հարցերի շուրջ, իրենց նպատակները ինչ են, նախ թեկնածու լինելու համար եւ երկրորդը իրենց ցանկությունները ընտրվելիս ինչ աշխատանք կուզենան տանել իրենց տվյալ position-ում եւ մենք պարտավորված ենք շատ թափանցիկ ձևով եւ շատ ակտիվորեն այդ աշխատանքը տանել, որտեղ մենք ծառայում ենք մեր համայնքի համար։ Հայդատը այս վերջի քանի ամիսները մեծ աշխատանք է տարել, շատ ծավալուն մանրակրկիտ աշխատանք է տարել, որպեսզի մենք կարողանանք մեր համայնքին ներկայացնել ամենալավագույն թեկնածուները, որոնք որ ցանկություն են ցույց տվել հայդատի աջակցությունը ստանալու եւ որ ընդհանուր ցանկություն են ցույց տվել մասնակցել ընտրություններին եւ հայդատը բարձել է եւ խոսեցել հանդիպել եւ բարձել է հետեւյալ թեկնածուներին եւ շաբաթների ընթացքում տեղեկություն կտա համայնքին այս թեկնածուների մասին կանցկացնենք տարբեր ինտերվյուներ, որպեսզի հեռուստադիտողները եւ առհասարակ համայնքը ավելի լավ ծանոթանա թեկնածուի ցանկություններին, բնավորության կեցվածքին եւ իրանց qualification-ները եւ կարողանանք որպես համայնք միացված ձևով ամենաճիշտ ձևով մասնակցել ընտրություններին եւ քվեարկել այն անձերի օգտին, որոնք որ ծառայելու են մեր համայնքի համար։ Այսօրվա մեր առաջի հյուրը պարոն Վահիկ Սատուրյանը, ես ուզում եմ ողջունել ձեզ եւ ասել, որ շատ ուրախ եմ, շատ հաճելի է, որ մեզ հետ միասին մասնակցում եք այս հաղորդաժամին եւ պարոն Սատուրյան, ես կուզենայի, որ ձեզ առիթ տալ, որ դուք մեկնաբանել մեր համայնքին, ասել ձեր անցյալի մասին, ձեր աշխատանքի գործունեությամբ, ձեր ցանկությունները իբրև որպես Գլենդելի խորհրդի սկուլ բորդի անդամ եւ ձեր ընդհանուր մտածելակերպը մոտեցումը մեր Գլենդելի դպրոցների վերաբերյալ։ Բարև ձեզ եւ welcome։ Շատ շնորհակալ եմ Դավիթ, որ այսօր այս առիթը ինձ տրվում է, որ նաեւ խոսեմ այս հերոստակայանից։ Եվ բարև ձեզ սիրելի հեռուստադիտողներ, ուրախ եմ, որ այսօր առիթը տրվե, ինչպես ասեցի, որ կարողանամ նաև իմ վերաբերյալ ձեզ հետ խոսել եւ որոշ չափով ձեզ ներկայացնել, որ Վահիկ Սատուրյանը ով է, ինչ է, որ կարծում եմ տեղին է, որովհետեւ մենք մոտենում ենք ապրիլի 7-ին, այդ շատ կարեւոր օրվա արդի շատ պիտի խոսենք, կարծում եմ ապրիլի 7-ը եւ իմանում եք, որ ապրիլի 7-ին մենք ամբողջ որպես հայ ժողովուրդ պիտի ոտի կանգնենք եւ մասնակցենք այդ ընտրությանը։ 20,000 թիվը, որ նոր լսեցինք, մեծ թիվ է։ Ես կարծում եմ, եթե ամբողջ այդ 20,000 հոգի հայերը, որ գրանցված են եւ կարող են մասնակցեն ընտրության մեջ, եթե այդ գործը անեն, ես 100% վստահ եմ, որ մեր ամբողջ հայ տեխնացուները կարող են այս ընտրապայքարի մեջ հաջողեն եւ այդ աթոռները, որ հիմա տրամադրվում է այդ տեխնացուներին
կարող են այդտեղ լինեն եւ մեր հայ ժողովրդի ձայնը լսելի դարձնեն այդ մակարդակում, այդ տեղը։ Ուրեմն Վահիկ Սատուրյանը 1980 թվականից էսկոմ, ուրեմն Ամերիկայում եղել, Ամերիկա եկել եմ եւ ստեղում իմ կրթությունը շարունակել եմ 1986-ին ես ունեցա իմ մասնագիտական ուրեմն տիտղոսը, որը CPA կամ Certified Public Accountant եւ այդ մասնագիտությամբ հաշվապահ եք։ Հաշվապահ եմ, այո, եւ турքերի մասնագետ, եթե կարողանամ tax experts եւ այս ամբողջ այս տարիներում ուրեմն իմ անձնական գործս եղել է որպես հաշվապահ, որպես tax-ի ուրեմն մասնագետ, իմ գրասենյակս եմ ունեցել Գլենդելում։ Պարոն Սատորյան, կներեք ընդհատելու համար, բայց դուք շատ կարևոր մի բան ասեցիք, ես կուզենամ, որ մի քիչ ավելի շատ խոսել դրա մասին, ինչ առավելություն կտա ձեզ ձեր մասնագիտությունը այն աթոռի համար, որ դուք տեխնացու եք այսօր։ Այո, Glendale Unified School District-ը ուրեմն մոտավորապես 270-80 միլիոն դոլար ամեն տարի ունի մի հատ բյուջե, որ դա ստանում են ուրեմն նահանգից, եւ այդ հսկայական ուրեմն բյուջեն, այդ հսկայական գումարը ծախսվում է 31 տարբեր դպրոցներ, որ Glendale քաղաքում, Glendale իհարկե Montrose եւ La Crescenta-ի արդեն եմ խոսում։ Այդ բորդը, այդ կրթական խորհուրդը, որ բաղկացած է 5 հոգուց, ուրեմն իրենք պիտի որոշեն, որ այս 270 միլիոն, 280 միլիոնը ինչպես պիտի ծախսեն այդ դպրոցների մեջ եւ առաջնահերթությունը պիտի որոշեն, որ իրենց համար, իրենց տեսակետից կարևոր ուրեմն այդ project-ները, կարևոր այդ խնդիրները, որ պիտի լուծվի դպրոցների մեջ, որն են։ Իհարկե իրենք որոշում են եւ հետո այդ իրենց որոշումները հանձնում են superintendent-ին կամ այդ գործադիր տեսուչը, որ իրենք իրենց ամբողջ տեխնացուներով, իրենց օգնականներով կարողանան այդ ուրեմն քայլերը վերցնել։ Լինելով CPA, ես կարծում եմ, որ այդ բորդի վրան կարող եմ այդ դեր ունենամ, որ այդ ֆինանսական որոշումների մեջ ունենամ իմ ներդրումս եւ իմ ունեցած իմ փորձառություններից կարողանամ ճիշտ ծավի իմ կարծիքները ներկայացնել։ Այո, շատ լուրջ մասնագիտություն է դա եւ շատ ճիշտ տեսանկյուն է, պարոն Սատորյան։ Մենք կար ժամանակից պետք է անցնենք գովազդի եւ ես կուզենամ հեռուստադիտողներին ասել, որ հիշեք, որ ապրիլի 7-ին Glendale-ի ընտրություններն են եւ համայնքը առիթ կունենա մասնակցելու եւ քվեարկելու Glendale Community College-ի խորհրդի անդամների համար, Glendale դպրոցների խորհրդի անդամներ եւ Glendale-ի քաղաքի խորհրդի անդամների համար։ Կարճ դադարից հետո մենք երբ որ վերադառնանք, խոսենք հայդատի endorse արած candidate-ների մասին եւ պարոն Սատուրյանին ես մի քանի հատ շատ հետաքրքիր հարցեր ունեմ տալու, ես կուզենամ իր տեսանկյունը իմանալ եւ կարծում եմ ձեզ էլ հետաքրքիր կլինի։ Կարճ դադարից հետո կվերադառնանք։ Բարև ձեզ, դուք դիտում եք Paros հեռուստաժամը, շարունակենք մեր ծրագիրը։ Glendale-ի հայ դատի անձնախումբը իր տվել իր աջակցությունը, support, այսինքն իր endorsement-ը տարբեր տեխնացուների, տարբեր ընտրությունների համար, Glendale Community College-ի խորհրդի անդամների տեխնացուների համար, Glendale-ի School District-ի խորհրդի անդամների եւ Glendale-ի քաղաքապետարանի քաղաքի խորհրդի անդամներին։ Հայդատը Glendale-ի Unified School District-ի board-ի տվել է իր աջակցությունը Նայրի Նահապետյանին եւ տալիս է իր աջակցությունը եւ endorsement-ը որպես open endorsement պարոն Վահիկ Սատուրյանին եւ Jennifer Freeman-ին։ Այսօր մեր հյուրն է պարոն Վահիկ Սատուրյանը եւ կուզեմ շարունակել մեր զրույցը տալ հետեւյալ հարցով։ Վահիկ, դուք խոսեցիք ձեր մասնագիտության մասին եւ ինչպես դա կարող է արժեք բերի Glendale School District-ին եւ ընտրվելիս ինչով կարող է դա ձեզ օգնել, որ դուք ձեր աշխատանքը լիարժեք կատարեք։
Իմ հարցս ձեզ այն է, որ ինչի համար եք դուք ցանկացել լինել տեխնացու եւ ինչի համար եք ուզում Glendale School Board-ի խորհրդի անդամ դառնալ։ Այո, շատ լավ հարց է դա։ Առաջին պիտի այսպես բացասխանեմ, որ մոտավորապես 30 տարի է, որ ես գաղութի համար, ժողովրդի համար աշխատանք եմ տարել, տարբեր կազմակերպություններ, լինի դա Glendale եկեղեցիներից, դպրոցներից, հայկական դպրոցները, տարբեր ազգային վարչության մեջ տարիներ եղել եմ, եւ մեկ խոսքով որ կազմակերպությունը ուրեմն ազգային վարչության, Անտիլիասի թեմի ազգային վարչության կենտրոնական իրենց վարչության անդամ եղել, Սուրբ Glendale Սուրբ Աստվածին եկեղեցի տարիներ այնտեղ հոգաբարձություն եմ եղել, որ միևնույն ժամանակ նաև հոգաբարձություն եմ եղել Շամուլյան դպրոցը, Թուֆենգյան մանգամուսուրը, եւ եղել եմ հիմնադրամի համայնքական Armenia Fund-ի մեջ եղել եմ 2 տարի այնտեղ որպես հաշվեկնիչ եւ որպես վարչական, եւ հետո միացել եմ Դավիթյան Մարիամյան կրթական հաստատությունը, որ անցյալ մոտավորապես 12-13 տարի է, որ այդ կազմակերպության մեջ ես ներդրում եմ ունեցել ոչ հայկական դպրոցների մեջ հանրային դպրոցները Glendale-ի եւ Burbank-ի Լաքենիադայից բռնած միջև Granada Hills, որը Glendale-ի մեջ 16 դպրոց հանրային դպրոցների մեջ մենք այդտեղ ունեցել ենք մեր Դավիթյան Մարիամյան հաստատության հայերենի դասընթացները եւ նաեւ այդ դերի մեջ նաեւ հաջողեցի որ սրանից 6 տարի առաջ առաջարկել Glendale Unified School District-ին այդ երկլեզու դասընթացները որտեղ dual immersion հայերենի լեզուն որ առաջարկեցի այդ օրվա սուպերինտենդենտին դոկտոր Մայքլ Էսկալանտեին եւ այդ օրվա բորդի անդամներին եւ իրենց ուզեցի իրենցից որ ինչու մենք հայերեն լեզուն ձեր ծախսով, ձեր դպրոցների մեջ դուք չեք դնում այդտեղ։ Եվ իրենք ժամանակ ուզեցին, մեկ քանի ամիսներ ուսումնասիրեցին եւ այդ լավ լուրը ինձ տվեցին մեկ օր, որ Thomas Jefferson դպրոցը ուրեմն սկսում ենք այդ ծրագիրը։ Եվ հիմա շատ ուրախ եմ, որ այդ դպրոցը եղել է 2 հատ, Արդիվայթն էլ իրան միացել է։ Եվ ունենալով այդ կապերը, ունենալով այդ շատ ընկերական մոտեցումները հանրային դպրոցների ամբողջ պատասխանատուներից բռնած board member-ներից մինչև իրենց դպրոցների տեսուչները, տեսչույները եւ ուսուցչական կազմը ունեմ այնպիսի հարմարություն, որ կարողացել եմ այսքան տարվա ընթացքում հազարավոր հայ երեխեքի համար ունենանք այդպիսի հայցի դասարակության մայրենի լեզու սովորելու ընթացքը։ Իսկ ձեր հարցին պատասխանելու համար այդ անցյալս է, որ ինձ տվել է այնպիսի մի ուժ, այնպիսի մի համոզում, որ ես որպես մեկ հայ կարող եմ թե հայկական միջավայրում եւ թե ամերիկյան միջավայրում ստեղծել եմ այնպիսի մի միջավայր, որ կարող եմ օգտագործելով մեր այն խնդիրները, որ մեր գաղութի համար, հայերի համար մանավանդ, եւ ինչու՞ չէ, կարող եմ այդ աշխատանքը ստանեմ ոչ հայ գաղութի համար, որտեղ ես կրթական գործերի մեջ էդի սիրահարն եմ դրան։ Այո։ Փոքրիկների կրթության արդի ուզում է էդի հայերեն լինի ընդհանրապես ամբողջ կրթական գործերի մեջ կարծում եմ որ ունեմ այդ ծանոթությունները, ունեմ այդ մասնագիտությունը, ունեմ այդպիսի մի ընկերական մոտեցում ամենի հետ, որ կարող եմ ամենի հետ աշխատել։ Ես պատկերացնում եմ, դուք ասացիք 30 տարի առաջ ձեր involvement-ը համայնքի մեջ կա տարբեր կազմակերպություններ, 30 տարի առաջ ես սկսել։ Մոտավորապես։ Ես կարծում եմ ես տեսնում եմ այսօր ինչքան դժվար է որևէ մի գործ կամ մի աշխատանք տանել համայնքի համար եւ ինչքան մեծ աշխատանք է պահանջում դա եւ պատկերացնում եմ ինչքան ավելի դժվար է եղել 30 տարի առաջ։ Դա ինչպես ասում են very impressive Եվ մանավանդ որ կամավոր եմ արել։ Այո, իհարկե։ Ամենը ազգային գործեր են։ Իհարկե։ Մեկ հատ հետաքրքիր մի հարցի մոտ ծագեց պարոն Սատուրյան։ Ուրեմն մարդիկ հասկանում են սովորաբար որ Glendale-ի դպրոցները, առհասարակ դպրոցները զբաղվում են միայն կրթությունով, որ կրթեն, ապագա կերթեն, որ երեխաները պատրաստ լինեն համալսարան գնալու, իրենց կրթությունը շարունակելու, լավ մարդ, ճիշտ մարդ դառնալու, զարգացած լինել, բայց չէ՞ որ նաև school board-ի անդամները միայն կրթական ծրագիրներով չեն զբաղվում, այսինքն դուք մի ամբողջ district, այսինքն մի ամբողջ մարզ եք ղեկավարում, որ դա պահանջում է խիստ եւ լուրջ մոտեցում եւ
պարզապես դուք այնպիսի որոշումներ են կայացնում դպրոցի խորհրդի անդամները, որ գործ ունի միլիոն դոլարների հետ, ոչ թե 100,000-ների կամ տասնյակ հազարների։ Դուք ինչ experience ունեք, անցյալում ինչ փորձառություն ունեք, զբաղվել եք որևէ մի դպրոցի հետ կապված կամ school district-ի հետ կապված մի commission-ի վրա կամ այսինքն administrative մի գործ, մի աշխատանք, ինչով եք ավելի շատ executive կամ administrative գործնական կողմից experience ձեռք բերել եք, աշխատել եք school district-ի հետ։ Շատ լավ հարց էր, որտեղ մոռացել էի դրա արդիվ խոսել։ Ուրեմն անցյալ 4 տարվա, 5 տարվա ընթացքում ուրեմն ես նաև եղել եմ Glendale Educational Foundation-ի board-ի վրա։ Glendale Education Foundation-ը առանձին non-profit non-profit է, որը Glendale Unified School District-ի կողքն է եւ ամբողջ իր աշխատանքը տանում է դպրոցներին եւ Glendale Unified School District-ին օգնելու համար։ Նաեւ board member եմ եղել GEF Summer School Inc, որ հենց այդ Glendale Educational Foundation-ի ստեղծած summer school-ներ, որ ամառային դասեր են ներկայացրել։ Glendale Educational Foundation-ը գումար փող են ներդրում անում, it's a fund։ Աշուր, այնտեղից փող է դուրս գալիս, որ այդ գումարը հետո դրվում է այս մեր դպրոցներին, Glendale Unified School District-ին։ Նաև ավելի շուտ 4 տարի առաջ այդ Measure S-ը որ վավերացվեց Glendale քաղաքի ժողովրդի կողմից, որ 270 միլիոն դոլար փող վավերացվեց, որ այդ փողը քանի տարիների ընթացքում պիտի ծախսվի լրիվ Glendale-ի այն դպրոցները, որ պետք ունեն շինարարության, շենքերը քանդված են, պետք ունեն technology, computers, եւ այդ աշխատանքը վերանայելու եւ հսկելու համար ստեղծվեց մեր հանձնախումբ, մեր commission, ես ինքս ծառայում եմ։ Ծառայում եք, նաեւ ես ուրեմն Measure S-ի այդ ուրեմն SFAC Superintendent's Facility Advisory Board-ի վրա եմ, որը վերանայում եք այդ հսկայական այդ միլիոնների Bond Oversight Committee վրա եմ։ Դուք եք Superintendent's Facilities Commission, եւ դուք վերահսկում եք contract-ները, ով ինչպես պիտի այդ գործերը պիտի տրամադրվի, որ contractor-ներին ինչպես պիտի որոշումներ վերցվի, եւ այդտեղ է որ ես իմ հզորությունը, իմ ամբողջ իմ փորձառությունս ոչ թե մենակ ազգային գործերի մեջ է, որ տիրապետել եմ տարիների ընթացքում մեջը լինելով, նաև հանրային դպրոցների եւ այդ Glendale Unified School District-ի եւ տարբեր school district-ներ, ում Burbank լինի, Unified լինի, մեր դպրոցների պատճառով մենք կարողացել ենք որ այդպիսի մի փորձառություն ձեռք բերենք, որ կարծում եմ որ ունենալով այս փորձառության այդ աշխատանքը այդ բորդի վրա կարող եմ շատ տեղյակ ձևով եւ շատ հմուտ ձևով կարողանամ ներդրում ունենալ։ Այո, Վայք, երևում է որ մեծ փորձառություն դուք ունեք, շատ հարգելի եւ գնահատելի է, շնորհակալություն ձեր աշխատանքը, որ աշխատանքի համար, որ մեր համայնքի համար տարիներով ծառայել եք, 30 տարին դա ես չեմ կարող պատկերացնել ես ինքս 30 տարի ինչ-որ տենց ծառայել կամավոր, հատկապես ես պատկերացնում եմ ձեր ներդրումը համայնքի մեջ, շատ գնահատելի է։ Մեր ժամանակը սպառվեց այս մի սեգմենտի մեջ, այս հաղորդման, եւ ես կուզենամ ասել, որ ապրիլի 7-ին հարգելի հեռուստադիտողներ, Glendale-ի բնակիչներ անպայման մասնակցեք ընտրություններին եւ հետևեք Glendale-ի հայ դատի անձնախումբի endorse արած candidate-ներին, ակտիվ եղեք ընտրությունների ժամանակ եւ քվեարկեք հայ դատի endorse արած candidate-ների օգտին։ Եվ նաեւ կուզեմ ես իմ շնորհակալությունս հայտնեմ։ Այո, վերջի խոսքը ուզում եմ տալ ձեզ։ Կուզեմ իմ շնորհակալությունս հայտնեմ Glendale-ի եւ La Crescenta-ի հայ դատին, որ հովանավորեցին ինձ եւ endorse արեցին, վստահ եմ որ շատ հետաքրքիր աշխատանք կարող ենք տանենք ընտրվելուց հետո։ Այո, շատ լավ, շնորհակալություն։ Կարճ դադարից հետո կվերադառնանք եւ կանցկացնենք մեր երկրորդ հյուրի հետ։ Շնորհակալություն։
Բարև ձեզ։ Դուք դիտում եք Paros հաղորդաժամը։ Ես Դավիթ Գևորգյանն եմ։ Շարունակում ենք մեր ծրագիրը։ Մեր հաջորդ հյուրն է Tony Tartaglian, որը որ ներկա Glendale Community College-ի board-ի խորհրդի անդամ է եւ տեխնացու է Glendale Community College-ի Board of Trustees-ի։ Ես ուզում եմ ասել, որ Glendale Community College-ի ընտրությունների մեջ կան երկու լավագույն տեխնացուներ, որոնք որ առաջարկվում են եւ endorse են եղած եւ աջակցություն է տալիս հայդատը այս երկու տեխնացուներին, պարոն Վահեկ Փերումյանին եւ Mr. Tony Tartagliaին։ Այսօրվա մեր հյուրն է Mr. Tony Tartaglian եւ հաղորդումի մեծամասնությունը կանցկացնենք անգլերենով։ Եվ ես մի հատ շատ հետաքրքիր հարց կուզենայի տալ Tony Tartagliaին եւ կուզենամ առիթը բացել, որ ինքը ներկայացնի իր անցյալը, իր ներկան եւ ինչ գործ ու աշխատանք ինքը տարել, որ եղել է իօքուտ Glendale Community College-ի անձնակազմին, աշխատողներին, աշակերտներին եւ մեր հայ համայնքին, որտեղ մեր Glendale-ի հայ համայնքը օգտվում է Glendale Community College-ի տարբեր ծրագիրներից եւ այցելում է Glendale Community College-ը եւ եղել է շատ կարեւոր մի մասնիկ մեր Glendale community մեջ. Tony, I want to welcome you to the show. Thank you for being with us today. Thank you, David. It's a wonderful opportunity for you to discuss and speak a little about some of the things that I've always been curious about, and I believe that the community will also share a particular interest in. And if you don't mind, I will be translating every now and then in Armenian to ensure that our to ensure our audience and our voters will understand and be able to accept the information that is being presented to them and to consider to take into consideration when it comes time to voting in your favor. I would like to congratulate you on the ANCA's endorsement, and you have been a long-time advocate and an ANCA endorsed candidate, and I want to thank you for your continued work on the Glendale Community College Board of Trustees. I have a question that I always like to ask every candidate. Sure. Why have you chosen to run? Well, as you know, I've been elected for 2 terms. I've been involved with the That's college. 8 years. 8 years. Actually got appointed in October 30th of 2006. We had a trustee that resigned at that time to pursue something else. I was appointed by members of the board at that time and then ran in April of 2007 for my first election. For a first full term? First full term and then another one in April of 2011. To be quite frank with you, I thought about I'd done a lot of things with the college and made a lot of accomplishments with my fellow trustees, and I thought maybe I might not run this time. But as you're aware, we're looking at districting. And for the viewing audience, right now we elect our trustees at large. We don't have a primary. So we have an election. And theoretically speaking, we're looking at this right now. Dr. Perumian and myself could be the last elected trustees if we win, obviously we hope we win, elected at large. And so we could go to districts, which could be 5 districts, 7 districts. Well, I had a concern, as Dr. Perumian did, that conceivably some of the other members of the trustees, the other 3 other members, they might not be able to run again. Maybe 1 or 2 of them might not be able to run because we're looking at 2017. So that was a big concern. If I didn't run, conceivably you could have 3 or 4 new trustees by 2017. Right. We just got a new superintendent last year, Dr. David Vahik. He's absolutely fabulous. The college is coming out of a 5-year recession where we lost 25% of our student population. 25%? 25%. So the Պարոն Tartaglian մեկնաբանում է, որ բավականի մեծ փոփոխություններ եղել Glendale Community College-ի մեջ, որը որ ես ինքս եւ շատ մարդիկ եւի տեղյակ չեն, որտեվ շատ ուշադրություն չի դարձում Glendale Community College-ին եւ այդ կարեւոր աշխատանքը, որ Board of Trustees-ը տանում է։ Այսինքն Թոնին բացատրեց, որ այս վերջի քանի տարիների ընթացքում աշակերտների քանակը 25% կրճատվել է աշակերտների քանակը Glendale Community College-ից։ Եվ ներկա պահին Glendale Community College-ը ինչպես Glendale School District-ը եւ հնարավոր է Glendale-ի քաղաքը իրենց կանոնադրությունը փոխեն
եւ տարբեր մի համակարգ մշակվի, որ district-ները պետք է ամբողջ Glendale Community College district-ը բաժանվի տարբեր մասերի եւ ամեն մի district-ը ունենա իր ներկայացուցիչը եւ չի լինի այնպես ինչպես որ բոլոր ամբողջ district-ի բնակիչներն են քվեարկում եւ ընտրում 5 հոգու, այլ կբաժանվի տարբեր մասերի եւ ամեն district-ից մեկ հատ ներկայացուցիչ կլինի եւ ես կարծում եմ դա բավականին մեծ փոփոխություն է կբերի district-ի համար եւ հայ դատը շատ ակտիվորեն մասնակցում է եւ հետեւում է այդ հարցերին եւ առանձին ուրիշ մի հաղորդումով մենք դա էլ կներկայացնենք համայնքին բայց վերադառնանք պարոն Tartagliaին so you're talking about the changes that are being considered in GCC and you elected to run again for right. another term. And as I said, we're just coming out of the fiscal crisis. The state cut back on our money considerably. Our general fund went to, when I first started in there, was in the high 88 million, 86 million. We went down to 70 million at one time for our general fund. And it is growing back. So another concern of mine is if you replaced all these trustees, you're bringing on people onto the board that really don't have an understanding of how the college works and help facilitate the growth again. Because we're going to start a massive marketing campaign, outreach to various schools to try to encourage student population to come back because we have the classes available now. But you know, it's the chicken and the egg. Tony, there's a couple of really significant topics that I would like to ensure that we discuss during the show, of which one of them is the four-year degree program, right? Four-year degree program at Glendale Community College. Four-year degree program at նոր ծրագիրը որ տարբեր community college-ներում ընդունեցին եւ Glendale Community College-ն I think it was last year, right? That we looked at embarking upon a four-year degree? Four-year degree. Yeah, we did. Are you talking about the one that just went through? We didn't get that particular one, but we're on doing the two-year transfer degrees? The two-year transfer degree, that's absolutely. Right. But you guys are looking into the four-year degrees. We are. We are that, but we also have, I think, roughly about 17 two-year transfer degrees right. now. Glendale Community College-ում 17 տարբեր մասնագիտությունների դիպլոմաների ծրագիրներ կա, որ կգտնվի 2 տարի աշակերտները որ լրացնեն եւ այդ degree-ները ստանան եւ Glendale Community College-ը նաեւ հետաքրքրվում է այն հնարավորությունը, որ կարող է 4 տարվա degree տալ աշակերտներին, որը որ դա կարծում եմ շատ կբարելավի մեր հայ համայնքին եւ հնարավորություն կտա մարդիկ, որ վերադառնան իդ college եւ college-ում ստանան 4 տարվա degree, ինչպես bachelor's degree։ Բայց այս պահին կարճ դադարից հետո մենք կխոսենք ավելի շատ այդ դրա մասին, բայց ես կուզենամ ասել, որ հիշեցնեմ, որ ապրիլի 7-ին է ընտրությունները Glendale GCC, Glendale Community College Board of Trustee-ների, Glendale School Board-ի ընտրությունը եւ Glendale քաղաքի խորհրդի անդամների ընտրությունները ապրիլի 7-ին են։ Հայդատը քաջալերում է եւ շատ ակտիվորեն մեծ աշխատանք է տանում, որպեսզի համայնքին համախմբված ձևով, շատ ակտիվ ձևով բարձրացնել մեր մասնակցությունը եւ բոլորը քվեարկել այն տեխնացուների օգտին, որը որ կբարելավեն մեր համայնքը եւ կծառայեն մեր հայ համայնքին եւ մեր ցանկությունները, պահանջները առաջ կտանեն։ Կարճ դադարից հետո կվերադառնանք եւ կշարունակենք մեր զրույցը Tony Tartagliaի հետ։ Բարև ձեզ, դուք նայում եք Paros հեռուստաժամը։ Շարունակենք մեր ծրագիրը, պարոն Mr. Tony Tartagliaի հետ, որը որ տեխնացու է Glendale Community College Board of Trustees եւ ստացել է Հայդատի Glendale անձնախումբի Հայդատի endorsement-ը իր ընտրության համար եւ Հայդատը իր աջակցությունն է տալիս եւ endorsement-ը
պարոն Վահե Փերումյանին Glendale Community College Board of Trustees-ի համար եւ Mr. Tony Tartagliaին։ Մենք խոսում ենք տարբեր ծրագիրների մասին Glendale Community College-ի հետ կապված եւ կցանկանանք, որ մեր համայնքը ավելի ծանոթ լինի հայդատի endorse արած candidate-ների հետ եւ շատ ակտիվորեն հետեւել եւ մասնակցել ապրիլի 7-ի ընտրություններին։ Մենք վերադառնանք մեր թեմային։ Tony, so you were talking about the different programs that you are responsible over at the Glendale Community College. And we know about your qualifications, that you've served more than 2 terms, right? 2 terms and plus the appointment that initially got you on the Board of Trustees. My next question is, with all of these changes that are happening on the community college level, whether it's funding, whether it's the 2-year degree programs, the 4-year programs that they're considering, the entire districting issue, when you get elected, what is your action plan? What do you intend on doing once you get in? What are some of the hottest topics that you're going to be dealing with once you continue on the Board of Trustees? Well, I think you hit a key one first is fiscal responsibility. You know, when I came on this college, we didn't even have a real fiscal reserve. And what's a fiscal reserve? A fiscal reserve. When we're an accredited college, California Community College System accredits us, we have to have a 5% reserve of our budget. And that means 5% of whatever the general budget is. If it's 80 million, if it's 85 million, you have to have 5%. When I came on board, they had a 5% reserve, but it was not really real money. As a matter of fact, we used to look at our professional development center. We'd borrow $1 million on June 30th, put it back into the budget on July 1st. And I said, this is ridiculous. Right. And I came in there, I said, I want to have a policy that we have a real fiscal reserve, cash money in the bank, because that's money that we have in case we have to borrow or do something associated with a downturn and pay bills. And so I accomplished that with my fellow colleagues. When we first came in, we did that. Another one was televising. The programs weren't televised when I first started on the Board of Trustees. So those are the kind of things that I'm not an educator, but I want to make sure our students and our families out there know what's going on at Glendale College and that we're spending our money properly. So we are about to complete the Lab Colleges building, which will be the first time that we take all our counseling services and other financing services for the students, loans and everything, and put them in one building and have a student have the ability to go to one stop to do all those services. As you know, the young people today, they want everything to happen instantaneously. I've had my share of experiences at Glendale Community College. I can definitely see how that's a very big improvement. Tony Tartaglian խոսում է թափանցիկության մասին եւ ֆինանսական վերահսկումի մասին Glendale Community College-ում եւ իր ծրագրի մեջ ընտրվելիս հետո ծրագրի մեջ ուզում է անպայման ինքը զբաղվել թափանցիկությունը ավելի ուժեղացնել եւ ֆինանսական տարբեր խնդիրներով զբաղվել Glendale Community College-ի հետ կապված։ Եվ ես ուզում եմ Թոնին հարց տալ, թե այդ ամբողջը ինչպես է վերաբերվում մեզ, ինչ կապ ունի դա հայ համայնքի հետ եւ հատկապես այն անձերը, որոնք որ աշակերտ չեն Glendale Community College-ի։ Ես կարծում եմ, որ պետք է լինի այնտեղ տարբեր հարցեր, որը որ կվերաբերվի Glendale-ի բնակիչներին, որոնք որ անպայման չի, որ Glendale Community College-ի աշակերտ լինեն։ So Tony, I wanted to ask you, you spoke about families and you spoke about students. Now let's look at this as an organization, as an entity, not necessarily just as a place that's an academic institution, but it's an agency all on itself. What if you are not a student? How does this affect the Armenian community? I guess what I'm really trying to gauge here is your sensitivity to the Armenian community. What makes you a prime candidate that would understand on the Glendale Community College level about the sensitivity towards the Armenian community in Glendale? I'd like to wrap it up because we have about 5 minutes left. Sure.
Well, a lot of people don't know that, I grew up with Armenians. I was born in the San Fernando Valley, Van Nuys. As a matter of fact, our treasurer, Rafi Manoukian, his family lived a couple of blocks from me. And my younger brother went to school with his brother at Kester Elementary. Kester Elementary. And so my mother's mother, my grandmother, died when she was young. And I never met her father till later in my life. And my father's parents, my grandfather died long ago, and my grandmother died when I was about 10. So I never really had an influence of grandparents. But I had a friend at Kester Elementary who was Armenian, and they lived just down the street from me. And I got to know his grandparents. And it was... what was his name? His name? Your friend's name? Oh, his name was Tony as well. Believe it or not. But his grandparents were from Turkey. And I really, as a kid of 10, learned about the Armenian culture. Where these people became my grandparents, she was born in 1921. You must have been fed a lot. Oh, yeah. Armenian hamburgers and all kinds of... I love Armenian food. Are you kidding? Italians love to eat. Armenians love to eat. Absolutely. But they went through the last of the genocide. I heard the stories of what she went through at that time. They had to change their name in Turkey because they couldn't do business as jewelers. Their name was Injerabian. They changed it to Injedamir because they weren't able to do work as Armenians, as Armenian jewelers. And this man was a master craftsman. He used to take gold and beat it down and do these intricate patterns and make bracelets and everything. And so she told me about the genocide. And so that directly affects me to when we're coming on the 100th anniversary of the Armenian genocide. And I want to make sure people know what April 24th means to me, a non-Armenian. That my grandmother had her parents murdered in Turkey by people that murdered them for a reason that had nothing to do but because they were Christian. And that means to me, as a non-Armenian, that was my grandparents that saw their parents murdered. So you asked me what do the Armenian people mean? I myself didn't know you. Well, it's something you really don't want to talk about, but the Armenian people to me are my people. And they should be all our people. We all know the stories of what the Armenian genocide went through and how many other genocides and up to the Holocaust and everything we have. But to me, you asked me, why am I here in Glendale? Because my people are here in Glendale. Why do I work with Glendale Community College? Because my people go to Glendale Community College. So what is it important to me is that the kids, and the Armenian kids especially, learn how America should be and what we should do for them and what they can do for us. And that's what it's a great country. That's an amazing story, Tony. I've known you for a long time, and I've never known that, and thank you for sharing that with us. Appreciate it. I'm speechless now, but our program has come close to its end, and I would like to give you the opportunity to make a closing statement to our viewers and inform them about the April 7th elections. Thank you. First off, thank you, David. Thank you, Armenian National Committee and Horizon for inviting me here today. I appreciate that you gave me the time to come see you and visit with you. Dr. Perumian and myself have served a long time on the Glendale Community College. And we've seen a lot of changes, and we've seen a lot of fiscal crisis, but we've seen a lot of good students come out of here. And I was taught a long time ago that it's about the students. And that's what I'm here for. It's not about Tony Tartaglia, what he can do and how he can do it. It's how are we going to get these students educated, how are we going to get them good paying jobs, and how are we going to get Glendale Community College to go in the right direction. I was so proud of the money and investment we did in Garfield campus. I would like to do more. I'd like to build a parking structure down there and a bus system that goes back and forth to the main campus. That would be a great improvement there. Absolutely. And we were working on that before the recession to get the federal government and Adam Schiff to help us out and do that. I'd like to reinvent that and revigorate that and rebuild Garfield campus even larger. Those are the kind of things that we have to bring down to South Glendale for the Armenian population because we're landlocked in the larger area. So, Tony, thank you very much for being with us today. Thank you, Dave. Հարգելի հայրենակիցներ, ապրիլի 7-ին ընտրություններին պատրաստվեք մասնակցելու։ Ես Դավիթ Գևորգյանս, Գլենդելի հայ դատի անձնախումբի կողմից մաղթում եմ ձեզ հաջողություն։ Դուք նայում եք Paros հեռուստաժամը։ Շնորհակալություն։